Նորու Մարզպետարանը եւ ազգային արժեք մշակույթի համահայկական հիմնադրամը դեռ ապրիլ ամսին հայտարարել էին իմ գունեղ լորի խորագրով գունանկարների առցանց մրցույթ նվիրված հայրենական մեծ պատերազմում տարած հաղթանակի 75 եւ Շուշիի ազատագրման 28 համյակներին։ Երեխաների պաշտպանության միջազգային օրը ամփոփում են արդյունքները։ Ստեփան Զորյանի տուն-թանգարանի Բաքում հաղթողներին պարգևատրում են Նորու Մարզպետն ու փոխմարզպետը։ Բոլոր մեր երեխաներին մաղթում եմ անհոգ մանկություն, պայծառ մանկություն, գունեղ մանկություն, եւ որպեսզի մենք մեծերս այնպես անենք, որ երբ որ կգա ժամանակը իրենց լիարժեք կյանք մտնելու, լինեն բոլոր նախապայմանները լիարժեք եւ երջանիկ ապրելու համար։ Այսօր երեխաների պաշտպանության օրն է, բայց մենք երեխաների պաշտպանն ենք ողջ տարվա ընթացքում, եւ ես ցանկանում եմ, որ բոլորիս երեխաների մանկությունը լինի այնքան գունեղ, որ այն հիշվի ամբողջ կյանքում։ Ես հպարտ եմ, ես երջանիկ եմ, որի երկրի հողի վրա կարողանում եմ այս հրաշ բալիկների աշխատանքները եւ գնահատելու եւ մեծարելու պատին ներկայանալու։ Մրցույթին ակտիվ մասնակցել են Լորու մարզի դպրոցների առաջինից 5-րդ դասարանների աշակերտները։ Ընտրությունը կատարվել է 531 մասնակցի միջև։ Երեխաները պատկերել են Լորու մարզի բնաշխարը։ Ես նկարել եմ լորվա բնությունը, մեր տան բլոր կողմերը սարեր են, և երբ տարբեր ժամանակահատվածներում նայում եմ սարերին, այսպիսի գույներ եմ տեսնում։ Ես նկարել եմ գարուն, ես և իմ ընկերուհիները գնացել ենք դաս ծաղիկ հավաքելու։ Մասնակցել ենք 533 երեխա, և շատ գունեղ նկարներ են եղել, շատ մեծ ոգևորություն է եղել։ Այսօր մենք ունենք մրցանակակիրներ, սակայն ես կարծում եմ, որ այն, որ մենք կարողացել ենք երեխաների նկարների միջոցով ստանալ մեր մարզի ամենագեղեցիկ անկյուններն ու ամենագեղեցիկ պատկերը, արդեն իսկ հաղթանակ է բոլորիս համար։ Առաջինից երրորդ մրցանակային տեղերը զբաղեցրած 6 դպրոցականները արժանանում են հատուկ մրցանակների, 4 մրցանակ տրամադրվում է ժյուրիի կողմից, իսկ լավագույն 28 աշխատանքների հեղինակները Լորու մարզպետ Անդրեյ Ղուկասյանի կողմից պարգևատրվում են շնորհակալագրերով։ Ստեղծված իրավիճակով պայմանավորված ներկա են ոչ բոլորը, մի մասի մրցանակը կփոխանցվի դպրոցներին։ Այսօրվա տոնը մի փոքր, այսպես ասենք, այլ ֆորմատով է իրականացվում, ոչ միայն այս միջոցառում, այլև շատ միջոցառումներ չեն իրականացվում, կարևոր առողջությունն է, և ոչինչ, այս անգամ կարող ենք նաև նման ձևով երեխաների տոնը նշել։ Իմ գունեղ լորի խորագիրը գրող մրցույթը լինելու է շարունակական հաջորդ փուլերում, հնարավորություն կունենան մասնակցել նաև բարձր տարիքային խմբերը։ Տաթևակոպյան, Թերեզ Այրապետյան, մոլորակ։